Տղամարդկանց մոտ էրեկցիայի խանգարման խնդիրը այսպես թե այնպես ուղեկցվում է տարատեսակ նյարդաբանական նևրոտիկ ռեակցիաներով։ Դա բոլորովին հասկանալի տրամաբանական իրավիճակ է, որովհետև ինչքան էլ որ մենք համարենք, որ տղամարդու մոտ էրեկցիայի պրոցեսը բավականին կայուն է օրգանական տարատեսակ խնդիրների հանդեպ, հա, որտեղ բավական ուշ է խանգարվում էրեկցիայի պրոցեսը, այնուամենայնիվ հոգեբանական տարատեսակ գործունեությունների հանդեպ էրեկցիայի պրոցեսը համարվում է բավականին զգայուն։ Եվ այդ իսկ պատճառով ամենաանզգուշ նախադասությունները, ամենաանզգուշ ասված խոսքերը, հա, դրանք հենց շատ խոցելի են դառնում տղամարդու համար, խանգարում են էրեկցիայի պրոցեսը, ու ասեմ ձեզ, որ բավականին դժվար է լինում այդ ամեն ինչը վերականգնելը։ Հետևաբար այսպիսի խնդիրների դեպքում նույնպես պետք է խորհրդակցել մասնագետի հետ և հասկանալ, թե ինչ կարելի անել հարցին լուծում տալու համար։ Առողջ եղեք։